Larisa Alaverdiana nicatum e amenin ce mai sunt arinerov zgusatsvele. Anider Karabagyan hakamartutyun karkavorvats che. Paterazmi verskhsman vtangi veratsats chi kareli hamarel. Miayn te inch tsanaparel entrek, petk e gitaktsek, vor Karabaghi khntire lutsel, kerknum em lutsel yev voch te zichel, duk partavor ek. Karabaghi harts chka. Karabaghi harts lutsvats e. Արցախ Հանրապետությունը առաջին նախագահը սարսափելի ջղայնացած էր, երբ որ Քարվաճարը ազատագրվել է իրականության մեջ Շուշին ազատագրելու հրամանի տակ դրված է Հայաստանի առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի ստորագրությունը։ Ես ձեզ ավելին ասեմ, 93 թվականին, երբ որ հայկական ուժերը դուրս եկան Քարվաճար, տեղի է ունեցել անվտանգության խորհրդի նիստ, այդ անվտանգության խորհրդի նիստում լրջագույն քննարկում է տեղի ունեցել, թե ինչ կարող է տալ Հայաստանին, Արցախին Քարվաճարի վերցնելը, Քարվաճարի ազատագրելը, և իհարկե խոսք է գնացել Թուրքիայի հնարավոր միջամտության մասին, և ի վերջո այնուամենայնիվ որոշվել է, որ պետք է Քարվաճարը վերցնել։ Կա փաստաթուղթ, և այդ փաստաթղթի տակ կրկին դրված է Լևոն Տեր-Պետրոսյանի ստորագրությունը։ Իմանաք այս մասին։ Ասել է վերադարձեք, մի պայքարեք, սա պետք չի լինի, ու մինչ այսօր ինքը դա կրկնում է։ Հասկացանք, առաջի նախագահը ամբողջովին համոզված է եղել, որ պետք է բոլոր ազատագրված տարածքները տանք, դրանից հետո Սերգո ջան մենք լավ կապրենք։ Չորրորդ, Հայաստանի Հանրապետությունը պարտավորվում է առաջին ստանձնել խաղաղարար ծրագրի կատարման և Լեռնային Ղարաբաղի բնակչության անվտանգության երաշխավորի դեր։ Երկրորդ, Լեռնային Ղարաբաղի բնակչության ֆիզիկական գոյության կամ բռնի տեղահանության վտանգի դեպքում գործի դնել իր բոլոր, այդ թվում անմիջական ռազմական միջամտության հնարավորությունները։ Երրորդ, հետագա բանակցություններում բացառել Լաչինը Ադրբեջանին զիջելու հնարավորությունը։ Չորրորդ, հետագա բանակցություններում բացառել Լեռնային Ղարաբաղի զինված ուժերի ապառազմականացման և զինաթափման հնարավորությունը։ Հինգերորդ, հետագա բանակցություններում հետևողականորեն և վճռականությամբ պայքարել Լեռնային Ղարաբաղի մասնակցության ընդունելի իրավական կարգավիճակ ձեռք բերելու համար։ Որ Ղարաբաղի խնդիրը լուծել, կրկնում եմ լուծել և ոչ թե զիջել, դուք պարտավոր եք։ Ղարաբաղի հարց չկա։ Ղարաբաղի հարցը լուծված է Արցախ Հանրապետությունը։ Սա ինչ է։ Մանկապարտեզ էլ չէ։ Խենթանոց է ուղղակի։ Ամոթ է։ Ամոթ է 25 տարվա պետականություն ունեցող հասարակության մեջ այսպես մտածող, այդպես ամբիցիոս ճորոմաբաններ լինեն, և նրանք ստեղծեն այս հասարակական կարծիքը։